Ռոբես ինձ սիրուն է, ոնց որ հեքիաթ լինի։ Միշտ երազել եմ սենց սիրուն տեղ գամ ու կտրվեմ աշխարից, մարդկանցից, ես ու իմ մտքերը։ Դե, ես պարագայում ինձ հետ ես, էլ ես քեզ խոստանում եմ, որ երբեք քեզ չեմ խանգարի քո նպատակներին հասնելու համար։ Իմ բոլոր նպատակներն ու երազանքները հիմա մենակ քո հետ են կապված։ Լավ, սենց երկար ենք մնալու դրսում, ինձ թվում է ներսում ավելի հետաքրքիր է։ Արի։ Ասում է, չէ՞, որ ներսում ավելի հետաքրքիր է լինելու։ Ռոբ, երբ ես ես ամեն ինչը կազմակերպել։ Խնդրեմ, գերացնես։ Մեր կենացա։ Երանի է սորվանից սկսած, մեր կյանքը բնական հունով ընթանամ, հանգիստ, առանց վեջերի, առանց լարվածությունների Ռոբ անկեղծ շատ եմ հոգնել։ Իրականում ամեն ինչ մեր ձեռքերում է։ Մենք երկուսս պիտի ամեն ինչ անենք, որ մեր համատեղ կյանքը լինի շատ սիրուն, հեքիաթային։ Ես հավատում եմ, որ մեր ամեն մի օրը սիրուն պահերով է լցված լինելու։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Երազանքների կարմիր մեքենան, ծնունդի տորը չես նվեր, մամայի կողմի։ Մամ, ես գժվում եմ քո համար։ Նատա, ես ինչ հաշիվա։ Պարս չի, ինչպես միշտ Վիվին առաջին տեղում։ Հրաչուկ, կնկարես ինձ։ Դե բաց, բաց նստի։ Հելենայի, լավ նա դուրդ գալիս ա մեջը։ Մերսի դան, ինչի համար ինձ եսպես պատժեցիր։ Պապներ իր պարզապես չէինք կարող չգալ։ Բալես ես տեղ քո համար սայլուտ էլի պատվիրել, ուղակի ասեցին եղանակը վատնա չեն կարա էլի խփեն։ Մամ, ես աշխարհի չափ քեզ սիրում եմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն այս նույն կազմով եկող շաբաթ հավաքվում ենք իմ նոր բնակարանում, լավ։ Այդղա, ես արդեն կինդ գրպանները տա դատարկում, հա՞, ադամյանների կարողությունով զոգաչ մարիկը տունը առնում, հա՞։ Սրանք կամ թաքնված հարուստ են, կամ էլ շատերի նման վարկերով ուզում են ինչ-որ բան ապացուցեն խնամիների։ Շնորհավորում եմ։ Ինչի ես դու գումար ծախսել, պետք այս ամեն ինչ ադամյաններն անեին, տասնապատիկ ավելի թանկ մեքենա կգնեին։ Չի, մենակ չասես, որ չհավանեցիր։ Իհարկե հավանել եմ, ուղղակի իրանք պիտի պատասխանատվություն կրեն, բացի դա ես ես ադամյան եմ լույս աշխարհ բերելու։ Հաճա, դու լսեցիր։ Ես ուր ենք հույսեր պայպայում, որ մի օր նրանց հետ նորմալ հարաբերություններ կունենանք։ Տարբերակ չունենք, մամ, ստիպված եք երեխում համար լավ հարաբերություններ ունենանք։ Դե հա, բայց մի օր այդ համբերությանս բաժակը կլցվի, չէ՞, չեմ կարող այդքան համբերել։ Ամեն դեպքում քաղքենիությանն էլ չափ ու սահման կա, այսպես չի կարելի։ Լավ, մամ, ուշադրություն մի դարձրա։ Thank you.
Գնաք ես ձեր զարմացած դեմքերը տեսնելու համար, ես պատրաստ եմ առանց տուն մնամ, բայց աղջկաս ինչ ասես նվիրեմ, դուք սպասեք, դուք էլ Անժելին լավ չեք ճանաչում։ Ռոբն ենց եմ ուզում, որ ես պայից սկսած բոլոր լարվածությունները անցնեն ու ես հավատում եմ, որ այդպես է լինելու է։ Այն ես եմ ուզում։ Մենք ամեն ինչ կանենք, ես արդեն հոգնել եմ մեր այս ինտրիգներից, ես ամեն ինչից, ուզում եմ մարդավարի նորմալ կյանքով ապրենք։ Մի բան եմ մտածել, ասեմ։ Ասեմ։ Ես մտածում եմ, որ սկզբի համար ինձ պետքա ստաբիլ աշխատանք գտնել։ Նախ դու համացանդ նորմալ կավարտես։ Վայ Ռոբ, լավ էլի, մեկը մյուսին ինչի պիտի խանգարի։ Դե էլ մի սկսի, ասում եմ կխանգարի։ Ավելի լավ է դու հիմա կենտրոնանաս դասերիդ վրա։ Դե հիմա ասա տեսնեմ ինչ ես մտածել։ Դե էլ իմաստ չունի։ Էլա։ Դե ուզում էի ասեի, որ գումար հավաքենք երկուսով ու գնանք մի շատ սիրուն տեղ հանգստանալու։ Ես կկազմակերպեմ։ Չէ, ես ուզում էի, որ երկուսով անենք։ Ահա։ Կլինի նախ դու ուսումը չշարունակես, ավարտես, որ դառնաս նորմալ մասնագետ։ Այդ ժամանակ ֆինանսապես ինձ կաջակցես։ Սովորելը կրթությունը կյանքում շատ կարևոր է։ Դու պիտի ավարտես, որպեսզի կարողանաս մտնել շրջապատ, վստահ լինես ամեն ինչի մեջ, քո վրա վստահ լինես առաջինը։ Ուսումը մարդու դեմքն է։ Լավ, հասկացա, ոնց ասես։ Այս ուրիշ բան, կենացդ, սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Հանգիստ, հանգիստ։ Ես պտի Արամի հետ խոսեմ։ Բանորում է դեր խոսում։ Արամի հետ էի խոսում, բայց պտի հանդիպեմ, որովհետև ստեղ մի բան են չի, ես էլ ապուշ չեմ, որ դատար քեսը բերեմ քեզ տամ, հասկանալով ինչի մեջ եմ։ Ստը շատ բան են չի, աբրանքը չկա ու դու ես պատասխանատու աբրանքի համար։ Ես քեզ շատ լավ հասկանում եմ, դրա համար մինչև Արամին ես չհանդիպեմ, ոչ մի բան պարշի դառնա։ Ուժեղ հոտառությունն եմ ու լավ ջոգում եմ, որ դու կապ չունես սրա հետ, դրա համար քեզ երկու ժամանակ եմ տալի, որ լուծես ես ամեն ինչը։ Պարզելու ենք, իմ հրաշքը տղա է, թե աղջիկ։ Վերստվության պշոգողում եմ։ Թե եվ ինձ համար բացարձակ կապ չունի սերը, տղա կլինի, թե աղջիկ, կարևորը առողջ բալիկ լինի, չէ Էմիլ։ Այ, բայց է ոնց կարևոր չի է։ Մեզ համար է նշանակություն չունի տղա, թե աղջիկ, տղա լինի, թե աղջիկ, միևնույն է, նույն սիրու է փոխադարության մեջ ամեծանալու։ Դա չի քննարկում։ Կարևորը մեր հայրիկը սիրով և հոգատարությամբ լցված լինի։ Վայ բալես, դե շուտ արա, սիրտս պայթում է, չէ դիմանում ես։ Վայ, վայ, ոստո։
Վարդյա, ես գիտեի, գիտեի ես, մենակի մեռնելու օրը չգիտեմ, բայց որ նստեմ, չէ, մի երկու րոպե մտածեմ, հաստատ կգուշակեմ, շնորհակալ եմ, Աստծո ջան, շնորհակալ եմ, վերջ, ուրեմն լույս աշխարհա գալու, Վանիկ Ադամյանը! Տիկին, իսկ չեք որոշել, որ համասարանն է ընդունվելու? Վանիկ ջան, լավ էլի, դու երբ ես տեսել, որ ես երեխեքի հարցերին խառնվեմ, թող իրանք որոշեն, իրանք! Դե լավ, խնդիր չկա. Շնորհակալ. Ռոմելա, մի քիչ էլ համբերի, բան չմնաց, շուտով կգնամ ու էլ նեղություն չեմ տա քեզ։ Ոչ է, ձյաձ Ղևոնդ, ի՞նչ եք ասում, ի՞նչ նեղության մասին է խոսքը։ Համել, ուր եք գնալու, եթե ապրելու տեղ չունեք, մի քիչ էլ մնացեք, հենց հարմար տարբերակ լինի, նոր կգնաք, համել ես սիրով եմ անում ինչ անում եմ։ Գիտեմ, ու շնորհակալ եմ, բայց արդեն երկար մնացի, չափն անցնում եմ։ Մի քիչ եմ դիմացի։ Դուք այստեղ գտնվելով ինձ ընդհանրապես նեղություն չեք տալիս։ Հակառակը, ինչ որտեղ լցնում եք հորս բացակայությունը։ Գիտեք, հորս երբեք չեմ տեսել, բայց մեկ-մեկ կարոտում եմ։ Հարի, մի բան պայմանավորվենք։ Ինձ խոստացի, որ էլ չես լացելու ու չես տխրելու։ Մենք այդպես էլ չենք գտնում մեր բոլոր հարցերի պատասխանները, շատ հաճախ չենք գիտակցում այս կյանքում մեզ հասանելիք դժբախտությունների բուն պատճառը, ու այդպես հարցերով լեցում անպատասխան։ Երևի այդ հարցերի պատասխանները այնտեղ երկնքում կիմանանք։ Ժպտա, ժպտա։ Այդ քո ասած տեղի դիմացը կանգնած եմ մեքենայով, չեմ կարող ներս գամ։ Լավ, արի տենենք ինչ խաղեր ես խաղում։ Հիմա նորմալ պատմի տենամ ինչ է եղը։ Այդ ես կեզ պետք այդ հարցը տամ, ոչ թե դու ինձ։ Դենց ամենին շատ շուտ մորանում ես եղ, ուրանում ես մեր ապրածը։ Ժանո, անգստացի կեզ չիշ չես պահում։ Արամ դատար կեզը տվել ես, ձերս ուղարկել ես, ում այդ ապրանքը մնում է իմ վզով, ու այդքանից հետո ես ինչ չիշ չեմ պահում։ Այսինքն ի՞նչ դատարկ քեյս, չես խոսում։ Միամիտ մի ձևացրու, լավ էլ գիտես ես ինչ եմ խոսում, արամ ինձ ուրիշների հետ չխառնես, ես քեզ վստահում եմ դու իմ հետ սենց ես վարվում։ Լավ, ես տղեկի հետ կխոսում, կհասկանամ ինչ եմ։ Տղեկի հետ ես խոսում, ո՞ւմ հետ ես խոսում, նենց արա, որ ես ես ամեն ինչի մեջից մաքուր դուրս գամ, կամ այդ ապրանքն ես տեղ հասցնում, կամ փողեր արամ, արի իրալիս չնեղանանք։ Երբ առավոտները սկսվում են քո հետ, ես դառնում եմ աշխարհում ամենաերջանիկ մարդը։ Լավ, գիտես ինչ եմ մտածում։ Ու ինչ։ Մտածում եմ, որ տրամադրությունը տեղն է լինում, շատ ռոմանտիկ ես դառնում, բայց եթե տրամադրություն չունես, վերջ, կորած ենք։ Ինչ ասում, դու էլ պակասը չես, բայց… Ես զարմանում եմ, առաջ ինչի է քո հանդեպ այդքան կասկածներով լցված։ Դե, ընդամենը չէի վստահում այդքան բան։ Չէ, Ռոբ, այնպես չի, որ չէի վստահում, ուղղակի ոնց ասեմ, ես էլ չէի հասկանում,
ինչ էմոցիաներ ունեմ, բայց հիմա որ նայում եմ քեզ, ոնց որ ուրիշ աշխարհ լինես, համել մեր այդ բաժանումը մի տեսակ շատ բան սովորացրեց ինձ։ Ինձ էլ։ Էլ։ Իրականում առանց քեզ իմ կյանքը լրիվ դատարկ ա թողնում, լրիվ մեն մենակ եմ։ Քո նման կին ունենալը երանություն է։ Բայց քո նման ամուսին ունենալն էլ նենց ոչինչ։ Հումորը տեղը տեղին բացվել է, ոնց որ, հա՞։ Հապա պարապում եմ։ Հերիքա հասկացանք, տենց գիքորի նման մի նայի, ես հաշիվ արդեն պակել եմ, հանգիստ կեր, ես իմ մոր նման աղակին է։ Դու փորացավդ ասա Անժելա, փորացավդ։ Չի ծավում, կյանքս իմ փորը չի ծավում, մի անհանգստացի, երեխուտ սիրտնա ծավում, քո համարա ծավում, ուզումա որ տուն գաս։ Ես իհարկե իմ նարեկի ցանկությունը կկատարեի, եթե հնարավոր լիներ քեզ հետ համատեղ ապրել, քեզ հետ հնարավոր չի ապրել, քեզ հետ կյանքը անտանելի է, Անժելա։ Չես գցա, այդ ինչի՞, ճիշտ են ասում էլի, սելը ճռալու տեղը սել որն է ճռում, լավ հա, ինձնից հասնում էր, ես երեկոն կազմակերպել, ես հաշիվը փակել, ես դա արեցի, մնացածը դուք որոշեք, հերու տղա։ Պապ, խնդրում եմ։ Տղես, ինձ վատ դրության մեջ մի դիր, ինչ ես երեխում բերել ես խոսակցությանը։ Ով ես, լսի, եթե ուզում ես իմանաս, ես խոսակցությունը քո տղան ա կազմակերպել, ու նա վաղուց արդեն երեխա չի, մեծ մարդը քեզնից էլ շատ ա հասկանում։ Պապ, խնդրում եմ, տուն արի, ես ուզում եմ, որ առաջվա պես բոլորս միասին ապրենք։ Ես հաճույքով կկատարեի քո ցանկությունը, բայց չեմ կարող, չեմ կարող Նարեկ, չեմ կարող ապրել մի կնոջ հետ, ով ուղղակի չի հարգում ինձ։ Նայ, որ շարունակում ա, այդտեղ դու ինչ ես ուզում, աստծուց կրակ ես ուզում։ Ես քեզ ասում եմ, վերադարձի ընտանիք, փողը կա, տունը շուտով կլինի, էլ ինչ ես ուզում, էլ ինչ անեմ քո համար։ Ոնց որ դիրքերդ բարելավվել են, հա՞, ինչի հաշվին, ում հաշվին։ Բարձրու, պատմեմ կյանքը, ուրեմն կինդ, շահելա, լոտոյով մեծ գումար եմ շահել, դրա համար էլ ասում եմ, վերադարձի ընտանիք, գնանք, միասին, սեր ու բարի, իրար մեջք-մեջքի տանք, ուս-ուսի տանք, տուն դառնանք, տեղ դառնանք, ընտանիք դառնանք, սա տղա երեխայա մեղ կա, վիզը ծուր մի թող, վաղ մյուս օր հազար հարց կա։ Ապ, իմ խաթեր։ Մեծ գումար է շահել։ Ահա, բոլես, նրնում ջանի։ Գեր, վերցրա, մի բան վերցրա։ Այ, ծարավ էի մի տեսակ։ Գեր, հերիքա, գեր, աչկըտ մեջը մնա։ Գեր, ծովը տո։ Չեմ ուզում, ես չեմ ուզում, դու գեր։ Եթե գեր, որ կարում եմ ես էլ ուտանի։ Դե հա, դե լավա, լավա։ Դու կմեծանոս հետո կուտես, Նարեկ։ Ավելի բարի չէր կարելի էր։ Այ քեզ բան, քեզ տեսա, կյանքիս գույները լրիվ փոխվեց։ Այ որ միասին սրճենք, ավելի կփոխվի։ Այդ իդեալական կլիներ։ Thank you.
Ամեն ինչ կարքին աժան։ Հա, ինչ ես արցնում։ Ես տեսարանն է տարօրինակ։ Ինչ նա տարօրինակ։ Որ ես ուզում եմ մի քիչ ծրվեմ էդ։ Ու ընտրել ես ամենախորդ ճանապարհը քեզ։ Ինչն է խորդ։ Մի քանի բաժակ խմել չի կարելի։ Ժան, ես քեզանից քեզ լավ եմ ճանաչում։ Դե որ տենց լավ ես ճանաչում։ Մի քանի բաժակ խմել է ինչի՞ ա քո համար տարօրինակ թվում։ Դե որ անկեղծ ասես, թե ինչ ա եղել, կարող է տարօրինակ չթվա։ Հրաչուկ, նորից եմ ասում, ոչ մի բան չկա։ Կա, ինձ չես կարող խաբես։ Ես քեզ չեմ խաբում։ Որ չխաբես, ես չէի լարվի, Ժան։ Ես հենց հիմա քո հարցերից եմ լարվում։ Որովհետև ինձանից ինչ-որ բան ես թաքցնում։ Խնդիրներ ունես, Ժանա։ Հա, խնդիրներ ունեմ։ Ուրիշ հարցեր կան, Հրաչուկ։ Հանգստացար։ Ժան, ես ուզում եմ ուղղակի, որ դու իմ հետ անկեղծ լինես։ Դու չես հասկանում, որ ամեն ինչ չի, որ պետք է իմանաս։ Պաստորեն բարի գործ արեցիր, հա, Էլայի ու Ռոբերտի համար։ Այսինքն։ Այսինքն, իրանք սերը ավելի բորբոքեցիր ես վերջին դեպքերից հետո, եւ իրանք որպես կին եւ ամուսին ապրում են միասին։ Դիտավորյալ ես անում, որ հունից դուրս գա։ Էդ ինչի ուրիշի երջանկությունը քեզ հունից անում է, հա։ Ասելու վազես գնաց։ Ոչինչ, հայրիկ դառնալու արդիվ երևի հուզմունքը օրեցօր շատանում է։ Իսկ ավելի լուրջ։ Հանգիստ եղեք, ազատ պանիկիչ, ոչ մի լուրջ բան չկա։ Կարևորը դու հանգիստ լինես։ Իրականում սկսել եմ արդեն մտածել, որ չպետք է նյարդայնանալ, պետք է հանգիստ լինեմ։ Նո, պրոգրես։ Անպայման։ Ինձ համար կարևոր է իմ երեխան։ Հուսամ ձեզ համար էլ։ Մեզ համար բոլորը դեք կարևոր։ Լավ կլիներ, որ Էմիլին էլ նույն ձև մտածեր։ Ոչինչ, աղջիկ ջան, ամեն ինչ կկարգավորվի։ Համբերություն է պետք։ Դե հենց այդ համբերության ռեժիմով էլ փորձում եմ մի կերպ ապրել։ Բայց դե համբերությանս բաժակը այդքան էլ տարողունակ չի։ Աղջիկ ջան, բոլորից կյանքն էլ հալած յուղի պես չի անցել։ Բոլոս էլ դժվարություններ ենք ունեցել, խնդիրներ։ Ալո։ Հա, Լևոն։ Ես կողքի այգում եմ, ինձ լավ չեմ զգում, Արիելի։ Ոնց։ Ինչ ա եղել։ Չգիտեմ։ Լավ, սպասի, ես հեսա հենց հիմա գալիս եմ, հա։ Ինչ ա եղել։ Չգիտեմ, տենց մի քիչ լավ չեմ զգում։ Հեռախոսը տուր զանգեմ շտապապետության։ Չէ, լավ ա։ Ոնց չէ, տուր հեռախոսը։ Հասկանում ես, Անդրեա։
Ես քեզ շատ եմ սիրում, Նատա։ Կամուսնանաս իմ հետ։ Ժայ, ես ուղղակի ուզում եմ, որ դու իմ հետ անկեղծ լինես։ Իսկ ես ուզում եմ, որ դու ուղղակի ինձ հարցեր չտաս։ Չի կարելի, սենց ժան, հենց խնդիրներս ունենում, ագրեսիվանում ես։ Դրա համար էլ հարցին ճիշտ լուծում չես կարողանում տալ։ Հրաչուկ, ես հարցերին ճիշտ լուծումներ կտամ, դու հնգիստ եղի։ Ես ուղղակի ուզում եմ քեզ օգնեմ, եթե պետք է անգամ պապային… Որը տանունը չտաս իմ մոտ, քանի անգամ եմ քեզ ասել, որ դրա անունը իմ մոտ չտաս։ Ոնց անեմ, որ ամեն ինչ ճիշտ լինի, որ ոչ ուշանամ, ոչ էլ շտապեմ, ոնց անեմ, արդեն ինձնից գլուխ չեմ հանում, էլ այս ինչ ես անում դու իմ հետ, այն Վիվիենն էլ մի կողմից վրես ազդում։ Նատա, խոսավ, իրահատված եմ, չեմ կարա երկարես դիրքով մնամ։ Համաձայն եմ։ Ես իմ կյանքի ամենաերջանիկ օրն է։ Դե իմ կյանքի էլ։ Բայց մի բան պետք է խոստանաս ինձ։ Ինչ ա եղել։ Պետք ա գաս մամայիս հետ խոսես։ Դու ոնց որ արդեն առիթավորվեցիր, հա, չի լինելու տենց բան անցանք։ Լավ էլի, Լևոն, խնդրում եմ։ Ասում եմ չի լինելու, վերջ։ Ախր ինքը իմ մաման ա, պետք ա իրա մայրական օրհնանքը ինձ տա։ Դու մամայի դեղումները տեսել ես։ Ինքը ձեռով մենակ կարում ա անիծի, ապտակի, չգիտեմ։ Ես լուրջ եմ խոսում։ Լավ, այսօր երեկոյան կգնանք ռեստորան, դու էլ տնեցիքիդ կհրավիրես։ Ապրես, ես պատկերացնում եմ, ինչ շոյված ազգալու իրան մաման։ Դե հա, իմ կյանքի նպատակն էլ էնա, որ մամատ իրան շոյված զգա, հա։ Արի գնացիք։ Հոպ սիրուն տեղա չէ, մի տեսոք չեմ ուզում հետ գնալ։ Հա, դե մեզ պիտի գնանք։ Չնայած կապչունի որտեղ կլինենք։ Ճիշտ ես, կարևորը միասին։ Հաստատ։ Դե ես հավաքվեմ, դուրս գանք։ Հա, լավ, ես դրսում կսպասեմ։ Լավ։ Վատը չի, չէ, վատուն չի։ Իսկ ես ծորակները չեխական, հա։ Հա, ծորակատրած խողովակները ամբողջովին փոխված են։ Հա։ Որ ուզում ես իմանաս, հիմա այդ չեխականը չեն էլ օգտագործում, ասում են հիմա իտալականն ա լավը, չէ կյանքս։ Դե դուք տունն եք նայում, եթե ձեր դուրը գա, խնդիր չի լինի ծորակ փոխելը, ձեր ուզածով, ձեր ճաշակով կփոխենք։ Սխալ արեցի էլի, ես պիտի իմ մեծ աղջկա հետ գայի, նա Եվրոպաներում շատ ա եղել, տեսած ճաշակով աղջիկ ա էլի, նա ինձ միանգամից ճիշտ ուղություն ցույց կտար։
ուղղակի հասկանում ես, իմ խնամիները ադամյաններն են, դու ադամյաններին ճանաչում ես, չէ՞։ Ոնց է տղա, չես ճանաչում, ադամյաններին ամբողջ քաղաքն է ճանաչում, լավ, մի խոսքով, հիմա ես իմ խնամիների մոտ ոնց էր եվրոպեյսկի կնոջ համբավ ունեմ, չեմ ուզում էլի չեխականի տակ գնամ, դա իմ համար շատ սկզբունքային պահ է, ես դա պիտի պահեմ, պիտի իմ մոտ ամեն ինչ եվրոպական ստանդարտներին համապատասխան լինի։ Դե ասա այդ տղա, մի բան էլ դու ասա։ Տեղը տերևում ես, Սեթո ջան։ Ազատ Վանիկիչ, ես ես… Վերջ, էլ մի շարունակի, գիտեմ ինչ ես ասելու։ Մեծ մարդը մի օր կմեռնեմ, սրտիդ դարդ կլինի։ Է, չեղավը տենց, հիմա ես բաներ պետք է ասեք, որ ես էլ չխոսամ։ Հա, լավ եմ անում։ Լավ, լսի լավ, այդ հարցը որոշված այդ վերջ։ Են օրը ընտան օրենի մոտ էի, ասեց, որ իմ հարցերին կարող է պատասխան տալ միայն Ռոբերտը, չգիտեմ ինչ նկատի ուներ, բայց պիտի պարզենք։ Հա, բայց ինչ պիտի նկատի ունենալ։ Սեթո, ես քեզ ասում եմ, պիտի պարզենք, դու ինձ ես հարցնում։ Մարզավիճակից ընկել ես, արա։ Պարզենք, պարզենք։ Մեր ուզածից արագ ստացվեց ամեն ինչ։ Վաճի, ես տենց կարևոր գործեր ձգձգել չեմ սիրում։ Ժանոնը տղեկի ձեռից հեշտ չի բրցնի։ Մեզ էլ է դա պետք։ Նենց մարդիկ են խառը այդ գործի մեջ, որ կամ պտի փողը փակվի, կամ պտի ապրանքը տեղը դրվի։ Իդ բոմժին որտեղից փողը փակվի։ Շատ վատ վիճակում էր, մեղքս եկավ դաժը մի պահ։ Այդպիսի մարդկանց խղճալը, հանցագործությունը, արամ։ Տրորի անձի, առանց հետ նայելու։ Բարի օր, ի՞նչ կա, ի՞նչ արեցիր, դեռ ոչ մի բան։ Ո՞նց, քեզ ի՞նչ էինք ասել, կարող ա գիտես խաղ ենք անում։ Ես գիտեմ, որ խաղ չենք անում, բայց ես Արամի հետ խոսացել եմ, ոչ մի արդյունք չկա։ Ում է տես խոսացել, ինչ ես արա, հետից չի հետաքրքրում, ինձ արդյունքն է հետաքրքրում, իսկ արդյունքը ապրանքն է։ Աղբեներ ջան, դժվար է հասկանալը, որ գլխի սարկել։ Ռել դու խոսում ես, ձեռդ քաշի։ Հանգիս, լավ։ Եթե անգամ գլխիտ սարքել են, ինչև ինձ հասնել է ապրանքի տերը դու ես։ Ես ոնց որ միշտ Արամից վերցրել եմ ու բերել եմ այդ ապրանքը։ Ասենք թե հավատացիք ես, բայց Խելոք ջան, չգիտես որ քեսը վերցնելուց նախ պետք է ստուգես մեջը ապրանք կա թե չէ։ Կարոչի, ապրանքը չբերիր, վերջը տեկել է։ Հավանեցիր։ Բայց դու թողում ես, մենք խոսենք, մի հատ էլ ասենք, հավանել ենք թե չէ։ Դե լավ դե, սիրելիս, մի բարկացիր, պարզապես որ դու առանձնապես ճաշակով չես փայլում, դրա համար էլի։ Մամ, բայց ես տունը բոլորին է, սա ու բոլորս պետք է հավանենք, ու չհաշված որ Նատան չի եկել։ Դե լավ, հա, գոնե ասեիր Վիվիենը, եթե ասեիր Վիվիենը, ես ինչ որտեղ կհամաձայնեի, որովհետև նա մոդայի վերջին ճիչով հագնվող աղջիկ է, բայց չէ ձեր նման, դու, Նատան և հայրդ մնացել եք լրի մինուսունականներում։ Մամ, թող, թող ամեն ինչ իր սրտով լինի, թե չէ հետո մեզ է մեղադրելու։ Տեսնում ես, որ ուզում ես, մենք լավ էլ իրար հասկանում ենք։
Դերասանություն ունի արա, եթե վերցնում ենք, ասա։ Դե հա բա, վերցնելու ենք, բայց չենք անելու հես այդ գործակալը, որ գա, ես նրա կասեմ էլի, որ մեզ համար այլևս թող բնակարան չփնտրի, մենք մերը գտանք։ Համ էլ որ կանխավճարը մոտս է, չէ մոտս չի, ունեմ, պահել եմ, ամեն ինչ ավելի հեշտ կլինի էլի։ Ինչ ա եղել արա, քեզ չեմ ասել, Էլլայի մոտ չգաս։ Այսքան ժամանակ չես հասկացել, որ դու ինձ բան չես կարա ասես։ Այս զենքդ ինչի համար է, հիմա էլ եկել ես, որ մարդ սպանես։ Ուղղակի իրան մենակ էդ են սովորացել։ Զգուշացնում եմ քեզ, Էմիլ, եթե այս զենքը բերել ես, որ Ռոբերտին սպանես, լավ իմացի, առաջինը պետք է ինձ գրանցես։